արելի հայրենակիցներ արցախում շրջափակման մեջ գտնվող հերոս քույրեր, եղբայրներ, զավակներ, իսպյուրս աշխարհի հայրենիքի նվիրյալներ, համախոհներ դժվար եւ ցանը օրեր են ապրում բոլորս խորթային միության բلزումից հետո տասնամյակներ շարունակ գտնվելով շրջափակման եւ պատերազմների մեջ հայաստանն ու արցախը դիմակայել են հերոսաբար ցեղասպան ոսոխի կորուստների ցավի եւ տարապանքի միջից ճպտացել են, շարունակել են ապրել, պայքարել, արարել։ Լինելության այդ պայքարում իրենց կարևոր եւ արժանապատիվ տեղն ունեն հայկանակ եւ հայմայրերը։ Տերևս ճիշտ էր մեծ զորավարը, երբ ասում էր, որ մայրերի ափերի մեջ պետք է փնտրել ազգերի ճակատագիրը։ Այսօր նոր փորձության եւ արհավիրքի մեջ է հայտնվել Արցախն ու Հայաստանը։ Իսկ Որն է այս վտանգավոր նենք ու դավադիր իրավիճակից դուրս գալու ճշմարիտ ուղին ու ճանապարը։ Դա մեր ազգային արժանապատվության, հավատքի, քրիստոնեական արժեքների շուրջ համազգային համախմբումն է ու միասնությունն է։ Իս ժողովուրդը քրիստոնեությունը իբրև պետական կրոն հրճակելուց հետո դժվարին ու արյունոտ ճանապարի անցել որին տեղյակ է մոլորակի ողջ քաղաքակիրթանությունը։ Այդ ճանապարհին մենք պահել ենք մեր ազգային ինքնությունը, մեր սրբազան հավatքի միջոցով։ Իսկ մեր ինքնության համար մղվող բոլոր պատերազմների ընթացքում հայ հոգեբորականը զենքը ձեռքին կանգնած է եղել իր զորավարների, զինվորների ու ժողովրդի կողքի։ Քրիստոնեությունը կարևորում է կնոջ դերը։ Մայր Քրիստոսն անելիս ամենամեծ երփերից մեկը Մարիամ Աստվածածածինն է, ով միջոցով Աստվածորդին Լուսաշխար եկավ, ով միջոցով սկսվեց բրկության ծրագիրը։ Իսկ Քրիստոսը երկու կարևոր իրադարձության՝ և Ծննդյան, և Հարության ժամանակ հենց կանանց հայտնվեց։ Օգոստոսի 13-ին Հայ առաքելական եկեղեցին տոնում է Սուրբ Մարիամ Աստվածածածնի վերափոխման տոնը։ Իս պատարակից հետո կատարվում է խաղողօրնեկի արարողություն։ Սուրբ Մարիամ Աստվածածնի տոնին ընթարաջ եկեք ուխտ գնանք Սաղմոսավանք եւ թող մեզ միանան բարի եւ խաղաղասեր հայկանայք։ Մայրեր, աղջիկներ, նայե՛ք տղամարդիկ, հոգեւոր հայրեր, եթե ցանկություն ունեն։ Սաղմոսավանքում եկեք աղօթք բարձացնենք առ Աստված։ Իսկ ի՞նչ է աղօթքը։ Դա Աստծո Կամ այլ գերմնական ուժի հետ հաղորդակցվելու գլխավոր միջոցն է։ Դա օրհնություն, գոհություն եւ փառաբանություն է։ Խոստնդաստված դամարթու կապն է Բարսյալի հետ։ Աղոթքի سرբությունները 3-ն են՝ սրտի, լեզվի եւ ձзерքերի։ Խանզի աղոթքը դրանց միջոցով է կատարվում։ Եթե ձзерքերը դարձրածում ես վեր մաքուր ես փահում ագահությունից, զրկանք պատճառելուց, արյունից։ Լեսվիսերբությունն այն է, որ պետք է աստուն աղոթել ձերս մնալով հայհոյանքից, բարկությունից, աղաղակից, իսկ սրտի սրբությունը իր ընկերների եւ աստծո հանդեպ է։ Աղոթքը պետք է լինի սրտաբուխ, սիրտը մաքրելով բոլոր մեղքերից եւ չարխորութներից։ Կանզիստ քրիստոնեական մարտհասանության սիրտը մարդուների աշխարհի հոգեբոր կենտրոնն է եւ Սուրբ Հոգու շնոր ընդունարանը խորհուրդների շտեմարանը սուրբ օգուտաճարը կան անհատական հարաբարական կամ հասարակական աղօթքներ անհատի աղօթքը հաճախ իրականացվում է ներքին խոսքի միջոցով առանց բարերարտասանելու իսկ հարաբարական կամ հասարակական աղօթքը նման է հասարակական պարտքի վճարմանը երբ ամենքս կարգված ժամին գնալով եկեղեցի միասին աղօթում ենք օգոստոսի 11-ին ժամը 11-ին Սաղմոսավանքում մենք ահոթ ենք բարձացնելու Արցախում շրջապակված մեր քույրերի, եղբայրների, զավակների ազատության եւ անկախության համար, մեր զավակների հայ զինվորի առողջության, քաջության, ամփորձանք լինելու համար, մեր ընտանիքներում სიro եւ խաղաղության համար, բոլորիս մեղքերի թողության համար։ Սուրբ Մարիամ Աստվածածնի փառաբանությամբ խնդրենք, որ ուժ ու զորություն տա հայրենիքի պաշտպանության համար Զավակ Զոհաբերածայի մայրերին։ Ես խնդրում եմ իմ հոգևոր հայրերին մեծ խորրտով իրենց արժանապատիվ ներկայությամ պատվելու։ Նրանք ովքեր կմյանան մեր ուխտին ուրախ կլինեն որ միասնական աղոթք ղենք։ Իսկ ովքեր այս կամային պատճառով չեն կարող միանալ, թող Սուրբ Մարիամի անունով ովը եկեղեցում կամ իրենց տներում ողվարեն եւ աղոթեն մեր հետ միասին։ Ու թող Տիրամոր տեսիլքը հրաշքով եւ երևաբոլորիսկ։ Իսկ որ վա Աստվածային խորութը լինի՝ դու միախեցիր, քանզի ես քեզ հետ եմ։ Մի խափվիր, քանզի ես եմ քո Աստվածը։ Ես պիտի զորացնեմ քեզ, օգնեմ քեզ ու պահպանեմ քեզ իմ արդար աչով։ Ամեն։